Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանն աշխատանքային հերթականացն է կատարել Գյումրիում կառուցվող հյուսիսային արտաքին տնտեսական գործունեության սպասարկման կենտրոնի համար նախատեսված տարածք, հետևելու շինարարական աշխատանքներին։ Այստեղ միջև տարեվերջ նախատեսվում է առաջնային տեղափոխել ավտոմեքենաների մաքսային ձևակերպումներին նարնջվող գործառույթը։ ՊԵԿ նախագահի տեղեկացմամբ նոյեմբերի 18-ից սկսած Գյումրիում փուլ առ փուլ շահագործման կանձնվի ավտոմեքենաների մաքսաձերծման գործառույթն իրականացնող կառույցը, որը ողջ ծավալով շահագործվելու պարագայում օրական կսպասարկի 1000-ից ավելի ավտոմեքենա։ Մեծ մեքենաներով կամ տրեյլերներով, ինչպես ժողովուրդն է ասում, տրեյլերներով մեքենաները նոյեմբերի 18-ից արդեն կուղորդվեն մաքսակետերից դեպի այս տարածք։ Կառավարության որոշմամբ նաև կսահմանենք այս հասցեն որպես մաքսային հսկողության կամ մաքսային ձևակերպումների հասցե, որպեսզի օրինականության հետ որևէ խնդիր չունենանք։ Դավիթ Անանյան ընդհանուր առմամբ բավարար է գնահատել շինարարական աշխատանքների ընթացքը, որոնք կատարվում են վերանայված գրաֆիկով։ Ըստ նրա, եղել են բազմաթիվ խնդիրներ, որոնք հաղթահարվել են։ Հիմա մենք այն փուլում ենք, որ բոլոր գործընթացները, բոլոր գործառույթները եւ մեր անելիքները տեսանելի են, պլանավորելի են եւ կարծես թե մի փոքր նախնական մեր ժամկետներից որոշակի շեղումներով մենք այս տարի, ինչպես եւ հայտարարվել էր, որ մինչեւ տարեվերջ կունենան գործընթացը, գործառույթներն ամբողջովին կենտրոնացված Գյումրի քաղաքում, մենք այդ հանձնարարությունը կատարում ենք դեկտեմբերի սկզբի դրությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահը շրջելով շինհրապարակում ծանոթացել է կատարված աշխատանքներին եւ նախանշել առաջիկա անելիքները։ Հիշեցնենք, որ Գյումրիում նախատեսվում է կառուցել ՊԵԿ հյուսիսային արտաքին տնտեսական գործունեության սպասարկման կենտրոն, որտեղ կտեղակայվի էլեկտրոնային կառավարման համակարգերի եւ թվային լուծումների վրա հիմնված արտաքին տնտեսական գործունեության մասնակիցների սպասարկման կենտրոն, մաքսային գործառույթները դյուրացնելու, արդյունավետությունը բարձրացնելու եւ առավել որակյալ ու ժամանակակից սարայություններ մատուցելու համար։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։